7 տարում այս անձը ու իր թիմը ավելի շատ պարտք են վերցրել, քան նախկինները 30 տարում։ Մեր պարտքը կրկնապատկվել է։ Ուստի, երբ ձեզ պատմում են կառուցված դպրոցների, ճանապարհների ու հիվանդանոցների մասին, իմացեք, դրանք կառուցվել են ձեր երեխաների ու թոռների հաշվին վերցրած փողերով։ Սա այս անձի վստակված փողը չէ, նա ուղղակի այն հանել է ձեր գրպանից, առանց ձեզ տեղյակ պահելու։ Հիմա միայն այդ պարտքի տոկոսները վճարելու համար տարեկան ծախսվում է մոտ 1 միլիարդ դոլար, և այս թիվը միայն աճելու է։ Այս անձի օրոք պարտքի բեռը Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու վրա, նորածնից մինչև տարեք, հասել է 5000 դոլարի։ 2025 թվականի բյուջեում պարտքի սպասարկման ծախսերը, այսինքն միայն տոկոսավճարները, արդեն ռեկորդային մակարդակի են հասել։ Այս միլիարդավոր դրամները այլևս չեն ուղղվի գործարաններ կառուցելուն, ձեր գյուղի դպրոցը նորոգելուն կամ թոշակները բարձրացնելուն։ Դրանք ուղղակի գնում են օտարերկրյա բանկերին ու հիմնադրամներին որպես վերցրած պարտքի տոկոս։ 2025-ից 26 թվականների տոկոսավճարները հավասար են երկրի առողջապահության ամբողջ բյուջեին։